Բարի օր, ախպերս, բարի օր։ Բա պետք էր էս երեխուն էս մրոտ գործի մեջ մտցնելը։ Ախպերս, ես այդ երեխուն օգնում եմ ցավդ տան։ Ինքը մանկատան երեխա է։ Բերել եմ մոտս թող աշխատի, մի բան կսովորի, էլի փող կաշխատի։ Հետո էլ այդ չար փորձանքից թող հեռու մնան։ Արեստա էլի թող սովորի։ Հողա կաշխատի ցավդ տանան։ Ես էլ որ մանկատան երեխա եմ, այդ սաղ ջոգում եմ։ Այս ժամանակի որ իմ ձեռն է մեկը բռներ ախպերս, ավելի ճիշտ ուղով կգնայի, լավ փողեր կաշխատեի։ Այս գազանից հետ կունենայի, հեն ինչ խնդիր կա։ Ինչ քեզ պատրաստել եմ, որ կեսը սպասելու եմ, հոգով կեսը դանակները սրել։ Կասես որ թվերին ու որ մանկատանն ես եղել։ Ջոգում եմ, որ պաշտոն Ախպերս 27 մանկատուն ուներ, մինչև 2005 թիվը մնացի ու թռա։ Ասում ես 27 մանկատան է, հա։ Չեմ հավատում։ Հələ անունդ էլ կասես։ Ընկեր, դու եկել ես ավտո սարքես, թե դեկլարացիա ես լրացնում։ Այ որ անունդ ասես, կասեմ։ Անունը Ստյոպա։ Կլիշկե սպոնջ, ինչ կա որ։ Բեկը մեր ընկերն է։ Մանկատանը երկու ախպեր կային, Լեոն ու Բեկը։ Ես Բեկն եմ, Պոնչ։